Ղարաբաղի ադրբեջանական հակամարտությունը եւ հետևանքները թեմայի մասին այսօր խոսել են լոռումարզային գրադարանում։ Լորեցի տանկիստը քարորիա պատերազմում խոցել է թշնամու մեկ տանկ, նա այժմ էլ գտնվում է դիրքերում։ Նրա ընտանիքի անդամները հպարտությամբ պատմել են ինչպես զինվորի քաջագործությունների, այնպես էլ մինչ բանակ գնալը անցած ճանապարհի մասին։ Տեսանյութը Դարպաս համայնքից է։ Մոլորակ այսօր կխոսի նաև Վանաձորի շինարարների 7-15-17 շենքերի խնդիրների մասին, եւ Լոռումարզ կենտրոնում ավարտվել է հանդբոլի հանրապետական առաջնությունը։ Մարզկենտրոնի թիմը թեև զբաղեցրել է 4-րդ տեղը, բայց մասնագետները նշում են, որ սպորտաձևը մարզում արագ է զարգանում, առաջիկայում պետք է սպասել առավել լավ արդյունքների։ Ֆորտունա եթերում լրատվության ժամը, բարև ձեզ։ Եվ այսպես Ղարաբաղի ադրբեջանական հակամարտությունը եւ հետևանքները թեմայի մասին այսօր խոսել են լոռումարզային գրադարանում։ Գրադարանային շաբաթի շրջանակներում հանդիպման մանրամասները Անի Հարությունյանի տեսանյութում։ Յուրաքանչյուր տարի ապրիլ ամսվա մեկ շաբաթը հայտարարվում է գրադարանային շաբաթ։ Այս տարի այդ մեկ շաբաթվա շրջանակներում տեղի ունեցավ քննարկում Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում վերջին օրերի լարվածության, ինչպես նաև Հայաստանի եւ հարևան երկրների միջև ձևավորված հարաբերությունների մասին։ Ղարաբաղի ադրբեջանական հակամարտությունը եւ հետևանքները թեմայի մասին խոսեց պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Ֆելիքս Մովսիսյանը։ Երևի թե ոչ մի հայ ընտանիք չկա եւ հայ չկա, որ մտահոգված չլինի այն խնդրով, որ ծառացավ մեր ժողովրդի առաջ։ Մի կողմից դա ցույց տվեց, որ մենք կրկին հայտնվել ենք մեծագույն գործության մեջ, երբ աշխարհի մեծ տերությունները Ղարաբաղյան հիմնախնդրին նայում են բացառապես իրենց հետաքրքրությունների տեսանկյունից ելնելով, յուրաքանչյուրը այս տարածաշրջանում հետապնդելով իր քաղաքական շահը ու նպատակը։ Մյուս կողմից այն բացահայտեց մեկ ուրիշ կարևոր իրողություն, որով կարելի է միայն հպարտանալ, դա մեր ժողովրդի միասնականությունն էր, համախմբվածությունը հայրենիքի համար ուրհասական պահին, երբ վտանգի մեջ էր դրված մեր հայկական երկրորդ հանրապետության ազատության ու անկախության խնդիրը։ Բայց մինչ անդրադառնալ այն բանին, թե ինչպես պատահեց, որ այդ պատերազմը կայծակնային բնույթ չկրեց, որը պլանավորել էին նրա նախաձեռնողներն ու կազմակերպիչները, այլ ընդամենը 4-րդ տևեց, որը համաշխարհային պատմության մեջ եզակի երևույթ է, նման բան եղավ նաև սրանից մի քանի տարի առաջ, 2008 թվականին, երբ ռուս-վրացական հակամարտություն տևեց, իսկական պատերազմ, որը ընդամենը 5-րդ տևեց։ Այս իմաստով Ղարաբաղյան հակամարտությունը կարելի ասել ռուս-վրացական հակամարտության շատ նման մի իրողություն էր, որտեղ թե վրացական հակամարտության և թե այստեղ հաղթեց միայն ճշմարտությունը և արդարությունը։ Դա է, որ յուրաքանչյուր ժողովուրդ պիտի ունենա իր անկախ լինելու իրավունքը, որը համամարտկային մեծագույն արժեք է, և ոչ մեկը իրավունք չունի բռնանալու յուրաքանչյուր ժողովրդի ազատ ինքնորոշման ձգտման վրա։ Յուրաքանչյուր տարվա ապրիլյան մեկ շաբաթ նվիրված է ազգային գրադարանային շաբաթ ծրագրին։ Այս տարի նվիրված է շաբաթվա բոլոր միջոցառումները Հայաստանի Հանրապետության անկախության 25-ամյակին։ Անի Հարությունյան, Արեն Ավագյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Լորեցի տանկիստը քարորիա պատերազմում խոցել է թշնամու մեկ տանկ, նա այժմ էլ գտնվում է դիրքերում։ Այսօր Վաչե Մատինյանը հանդիպել է հերոսի ընտանիքի անդամների հետ։ Վերջիններս հպարտությամբ պատմել են ինչպես զինվորի քաջագործությունների, այնպես էլ մինչև բանակ գնալը անցած ճանապարհի մասին։ Տեսանյութը Դարպաս համայնքից է։ Ղարաբաղի ադրբեջանական շփման գծում ապրիլի սկզբին Ադրբեջանը աննախադեպ լայնածավալ մարտական գործողություններ էր սկսել։ Ապրիլի 2-ին երեկոյան ժամը 5-ից 7-ի սահմաններում հակառակորդին հաջողվել էր դիրքային առավելություն ունենալ։ Մեր տանկային ստորաբաժանումը մարտական առաջադրանք էր ստացել կանխել հակառակորդի առաջխաղացումը, վերացնել զինտեխնիկան։ Լոռումարզի Դարպաս համայնքի բնակիչ Արագած Աբրահամյանը ծառայելով տանկային վաշտում իր հաշվարկի հետ միասին առաջ շարժվեց ընդդեմ հակառակորդի։
Արագած Աբրահամյանը պատմում էր, որ դիտարկում կատարելուց հետո հայտնաբերել է թշնամու Տ-90 տանկը, տանկը հայտնաբերելուց հետո մեխանիկ վարորդը շարքային Արտուր Գրեյանը զբաղեցրել էր նպաստավոր դիրք, իսկ նշանառու Միքայել Մովսիսյանը մեկարկով խոցել էր այն։ Ես իմ անձնակազմի հետ խոցել եմ տանկը, մյուս անձնակազմերը նույնպես մասնակցել են մարտին եւ ցույց են տվել հակառակորդի առաջխաղացումը մեր առաջնակից։ Նպատակով մեր տանկերը, մեր անձնակազմը, մեր վաշտը առաջ է շարժվել եւ կարողացել է իր խնդիրը, իր արժեվ դրված խնդիրը կատարել։ Այդ լուրի մասին Արագածի հարազատներն իմացել են օրեր անց։ Արագածի հայրը Վասիլ Աբրահամյանը տղայի հետ խոսել էր ապրիլի 1-ի երեկոյան, որից հետո 3-ից 4-ը լուրջ ունեին տղայի մասին։ Համայնքից մոտ 20 զինծառայող կա։ Արագածի հայրը նշեց, որ բոլորիս տեղեկություններ ունեին, բացի իր տղայից։ Համայնքացիներն էլ ամեն օր հարցնում էին, արդյոք լուր կա Արագածից թե ոչ։ Ամսի 1-ի երիկունը, մինչև պատերազմը սկսել է, երիկունը 9:30-ից կլներ, զանգեց, ասեց հերթապահեմ։ Այդ է եղել զանգը ու երկու խաբար չենք ունեցել։ Սաղից խաբար կար, բացի իմ տղուց, ամբողջ գյուղը, ստեղ մեր տանը, հարազատություն եւ այլը ու ընկերներ ունեի, ես այդ ժամանակ Երևանում էի գործով։ Ճանապարհին զանգում էին, Վասիլ տեղեկությունն ունես երեխուս, ես էլ չգիտեմ, ասի չէ։ Տղայիս լուր եկավ միայն ապրիլի 4-ից հետո։ Արագածը զանգել էր ընդամենը 10 վայրկյանով հանգստացնելու հարազատներին, որ ամեն ինչ լավ է։ Չնայած տղայի ասած խոսքերին, մայրը զգացել էր, որ տղան ինչ-որ բան թաքցնում էր, եւ իսկապես օրեր անց իմացան, որ մարտական գործողությունների ժամանակ զոհվել են Արագածի զինակից ընկերները։ Երբ զանգն եկավ, ինքը շատ անտրամադիր էր։ Ուղղակի մենակ մենք չենք կարող հարցնել, որովհետեւ չէր պատասխանում, մենակ ասավ ամեն ինչ լավ է։ Բայց պարզվեց, որ եղբորն իր եղբորը ասեց արդեն հաջորդ օրը զանգի Եղոյան Բենյամինի, որը իրանց լեյտենանտներ զոհվեց այդ պատերազմի ժամանակ։ Հաջորդ օրը Արագածի հայրն ու մայրը վերադառնում էին տուն, երբ համագյուղացիներն ասացին, որ համացանցում հայտնվել է իրենց տղայի նկարը։ Տուն վերադառնալուն պես Վասիլ Աբրահամյանը սկսեց համացանցում փնտրել այն նյութը։ Գտնելուց հետո պարզ դարձավ, որ նրանց զավակը իր հաշվարկի հետ խոցել է հակառակորդի տանկ։ Նյութը կարդալուց հետո համացանցում հայտնվում է նաև տեսագրություն, որտեղ Արագածը իր հաշվարկի հետ միասին պատմում է, թե ինչպես են խոցել հակառակորդի տանկը։ Եկանք տուն, համակարգիչը բացեցինք, համացանցում գրած հերոս սերժանտ Արագած Աբրամյանի գլխավորությամբ Տ-72 տանկը խոցել է Տ-90 հակառակորդ Տ-90 տանկը։ Համացանցում հայտնվեց իրախոսալը, որ թիրախը նկատել է ինքը, չի սպասել վերևից հրամանը, ինքնահրամանը միանգամից տվել տանկը առաջ քաշելու համար, ու մեկ կրակոցով, շատ փոքր անա նրա դիմաց, մեկ կրակոցով վերացավ։ Արագած այս ամենի չկատարեց, ամբողջ գյուղը ուրախացավ, հպարտացավ մեր բոլոր զինծառայողների համար, նաև մյուս զինծառայողների, հերոսների համար, որոնք պաշտպանեցին մեզ, մեր ազգը, երեխա-երեխա կանգնեցին ճշնամուտ դեմը։ Լավ տանկիստ լինելու ձատ Արագածը նաև լավ կարատեիստ է։ Վերջինս կարատեով զբաղվում է 6 տարեկանից եւ հասցրել է արդեն դառնալ Հայաստանի բազմակի, Եվրոպայի, Ասիայի, ինչպես նաև աշխարհի չեմպիոն։ Առանց տարեթը, առաջի մեծ մրցումը, որ կրելը, դա Բաթումն է, Կովկասի Սևծովյան առաջնությունը, երկրորդը Թիվլիզմ Եվրոպայի գավաթի առաջնությունն է, երրորդը Սոկե Կուբոտա աշխարհի մասշտաբագնը, մարզերում ունի 10 մարզ, 10 մարզից չեմպիոնը, Հայաստանի 10 մարզի, որտեղ որ կարատեի հիմնական դպրոցներ կան, քաղաքներ կան, որ քաղաքների հիմնական մրցանակակիրը, ավելի ճիշտ առաջի տեղ, ոչ թե մրցանակակիր, մրցանակակիրն ուրիշ է։ Վասիլ Աբրահամյանը թվարկում է իր տղայի հաջողությունները։ Արագած իր առաջին մեդալը նվաճել է 6 տարեկան հասակում։ Ես իր առաջին մեդալն է 7-6 տարեկան ստացել արջիճից, ու ասել եմ, որ ամենասիրելի մեդալը սա կլինի։ Ինքը դեռևս 4-րդ դասարանից, երբ շահադրություն էր գրել էր, ես ցանկանում եմ լինել աշխարհի չեմպիոն կարատեի եւ լինել աշխարհին հայտնի։ Այսօր ինքը այդ ճանապարհով է քայլում։ Չնայած մարտի դաշտում հաղթանակներին, Արագածի հարազատներն անհանգստանում են ինչպես իրենց հավաքի, այնպես էլ մյուս զինվորների համար, բոլորին մաղթելով զգոնություն եւ խաղաղ երկինք։ Կցանկանամ ցավը տանեմ։ Ոչ մի ծնող արդյոք չթափի պատերազմի հիմա վրա։ Պատերազմ չտեսնեն, մեր ժողովուրդը մեղք են, վերջապես։ Ես թողովով շուտ վերջանա, մեր երեխեքը գան մեր տուն, հասնեն մեզ, աշխարհին էլ խաղաղությունը լի մենակ, որ խաղաղությունը լի, սաղ լավ կլի, երևի պակաս պրատին կդիմանանք անպայման։
Այսպիսով ապրիլի սկզբին Ղարաբաղ-ադրբեջանական սահմանին մարտական գործողությունների ժամանակ հայկական կողմը ոչնչացրել է հակառակորդի 29 տանկ, 6 հետևակի մարտական մեքենա, 2 ուղաթիռ, 7 անոթաչու թռչող սարք, 1 գրադ, 1 ինժեներական տեխնիկա և 1 տոս։ Վաչե Մատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ, Դարպաս։ Հարգելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը զգուշացնում է. Հանուն զինծառայողների անվտանգության խստագույնս հորդորում ենք բջջային հեռախոսով կամ համացանցում չքննարկել զինվորական ծառայությանը վերաբերող թեմաներ։ Հարազատների և զինծառայողների միջև հաղորդակցվելու սահմանափակումները պայմանավորված են իրենց իսկ անվտանգության նկատառումներով։ Վստահ եղեք, առաջին իսկ հնարավորության դեպքում հայրենիքի պաշտպանները իրենք կապ կհաստատեն ձեզ հետ։ Հիմա Վանաձորի շինարարների 7, 15 և 17 շենքերի խնդիրների մասին պատմում է Հերմինե Յավրյանը։ 1972-ին շահագործման հանձնված շինարարների փողոց թիվ 7 շենքը Վանաձորի 84 վթարայիններից մեկն է։ Քաղաքապետարանի տրամադրած տեղեկատվության համաձայն այն ունի վթարայնության 3-րդի միջին աստիճան։ Թեև արտաքուշ շենքի պատերից մի քանի քարբացակայում է, սակայն լուրջ խնդիրներ այստեղ չկան։ Համենայն դեպս բնակիչները չցանկացան դրանց մասին բարձրաձայնել։ Նույն փողոցի թիվ 15 շենքում խնդիրների տարբերություն նախորդի շատ կան։ Այս շենքը ևս վթարայնության նույն կարգն ունի։ Բնակիչներից ոմանք իրենց միջոցներով նորոգել են իրենց տարածքը, իսկ նրանք, ովքեր հնարավորություն ունեն, շարունակում են լուրում ուշտանել իրենց բեռը։ Ամիսներ առաջ 4-րդ հարկի բնակչուհիներից մեկի ահազանգով նկարահանումներ էին իրականացրել վերին հարկերում։ Այստեղ տեսարանը ավելի քան զարհուրելի էր։ Անձրևներից ու ձնից խարխլված տանիքի տակ 5-րդ հարկում տարաների ու պոլիեթիլենե դոբրակների տակ կոտրտված սալեր էին։ Այն ժամանակ, երբ դրանք պետք է առաստաղը պահեին, մյուսներն էլ պատերը։ Ի վերջո հատակին շարած հնամաշ հագուստն էլ կաթոցքներից կամ ավելի ճիշտ կլինի ասել հեղեղներից չեն փրկում ներքևի հարկերի բնակիչներին։ Այստեղ նաև կոյու ուղագծերն էին վթարված։ Իրավիճակը չի փոխվել, ուստի 5-րդ հարկի տները մեծ մասամբ բնակեցված չեն։ Բնակիչները, սակայն, վախենում են իրենց խնդիրների մասին բարձրաձայնել, ասում են, թե իբր լավ պայմաններում ենք ապրում, դրանից էլ կզրկվենք։ Իսկ ինչպես պետք է համապատասխան կառույցներն իմանան և արձագանքեն, եթե համարձակ չեք բարձրաձայնում։ Ի վերջո, ձեր խնդիրների մասին է խոսվում, հարգելի հեռուստադիտողներ։ Շինարարների փողոցի 17 շենքում խնդիրներ ևս կան, հիմնականը տանիքի նորոգման հարցն է։ Շքամուտքերի բարեկարգման կարիքը, ջրհորդանների հնամաշ վիճակն էլ իր հետքն է թողնում առաջինից 3-րդ հարկերի բնակարանների պատերի վրա։ Վերջերս կոսմետիկ նորոգում իրականացրած տան պատերն արդեն բորբոսնում էին։ Հիմնականը, որ վերցնենք, ընդ տանիք չկա, մի երկու հոգի իրենց ուժերով ժեշտից, թիթեղից արել են, բայց մի փոքր մասա դա։ Տանիքի մի կողմ իջել արդեն, թեթևակի համարի 7-8 սանտ իջել է դեպի այն կողմի վրա։ Եթե համեմատական տանելու լինենք վթարայնության նույն 3-րդ կարգի շենքերի հետ, կնկատենք, որ այստեղ խնդիրների թիվն այնքան էլ շատ չէ։ Դրա պատճառը բնակիչների համախմբվածությունն է։ Խնդիրները լուծում են միասին ու այլևս հույսը չեն դնում համատիրության վրա։ 1 տարի առաջ մեկ խոսքի գալով դուրս եկան համատիրության կազմից և որոշեցին իրենց խնդիրներին անձամբ լուծում տալ։ Գնացել ենք, դիմել ենք, ասել են՝ վաղը կգանք, մյուս օրը կգանք։ Հիմնական բան չի լուծվի։ Տանիքում կարող է պատահի, ասենք, 1000-ից 1 2 շիֆեր տեղադրել են։ Եթե էլ ասենք, շուտվա բան են պատմում, ասենք մի 10-15 տարի առաջվա բան էլի, դեմ եք էլ, որ մեր տանիքը շատ չափից դուրս լավ չի, ստիպված դուրս եկանք համատիրի բան, մեր մար առանձին համատիրություն ենք ստեղծի, ունիսի մեկից, ու լավ է, փառք ասո։ Այս ամռան համար շատ ծրագրեր են նախատեսել, սակայն մինչ օրս հասցրել են մասամբ բարեկարգել շենքի բակն ու խաղահրապարակը։ Լրացուցիչ օգնություն իհարկե չեր խանգարի, նշում են։ Խնդիրներից առանց լուծմանը մնացել աղբարկղերի հարցը։ 3 աղբարկղերից 2-ը բարվոք վիճակում է, իսկ 3-րդի պատերը չկան։ Ստացվում է եղած թե չեղած, միևնույնն է։ Աղբահանության ընթացքից շատ չեն բողոքում, խնդրում են միայն փոխարինել աղբարկղը։ Մեր շենք ամենամաքուր շենքերից է, եթե ձեզ ասեմ, որ ամառը մարդը ծմերն է, մենք ոչ բավարար ձուն չենք ունենում։ Միշտ մաքուր, համախմբված շենք է։ Այդ արկղի համար քանի անգամ դիմել ենք, մասիսն էլ ասի, չեն բերում 3-րդ արկղ դնել, որ 3 հատ էլի, որ աղբը չթափի։ Սենց ասած արկղը կա, կողքերը չկա։ Հերմինե Յավրյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Հերմինե Յավրյան այսօր կներկայացնի 911-ի օրագիրը, մարզի արտակարգ պատկերը հենց հիմա։ Հարգելի հեռուստադիտողներ, շարունակում ենք աշխատել ճգնաժամային կառավարման կենտրոնում, 911-ի օրագիրն է եթերում, բարև ձեզ։ Օրվա արտակարգ դեպքերի մասին տեղեկատվություն կստանանք 911 օպերատոր Աստղիկ Խորխմազյանից։ Բարև ձեզ, Աստղիկ, ներկայացրեք նախորդից մինչ այս պահը գրանցված արտակարգ դեպքերը։
Բարև ձեզ, նշեմ, որ ապրիլի 14-ին 3:23:00-ի սահմաններում ահազանգ է ստացվել, որ հոսանքա զրկվել է Պուշկինո գյուղը։ Տեղեկատվությունը փոխանցվել է հետդեպետ մասնաճյուղի կարգավարին, պարզվել է, որ Ստեփանավան քաղաքում տեղի ունեցել վթար, որի արդյունքում հոսանքա զրկվել են Ստեփանավան և Տաշիր քաղաքները, ինչպես նաև նրանց հարակից որոշ գյուղեր։ Իսկ երբ է վերականգնվել էլեկտրամատակարարումը։ Էլեկտրամատակարարումը վերականգնվել է մոտ 1 ժամից։ Շնորհակալություն, կխնդրեմ ներկայացնեք նաև այսօրվա ընթացքում ստացված հեռախոսազանգերը, քանիսն են եղել, ինչ բնույթի են եղել։ Օրվա ընթացքում ստացվել է 193 հեռախոսազանգ, որպես դեպքեր, լուրջ դեպքեր չեն գրանցվել, ստացել ենք 1 ահազանգ կապված թափառող շների հետ, ահազանգը փոխանցվել է Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժին։ Շատ լավ, իսկ եղանակային կանխատեսումներից ինչ կարող եք փոխանցել։ Եղանակի հետ կապված նշեմ, որ ապրիլի 16-ին կեսօրից հետո կդիտվեն կարճատև տեղումներ, իսկ ապրիլի 17-ից 19-ին գած ժամանակահատվածում կդիտվի առանց տեղումների եղանակ։ Շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, 911 օրագրի համար այսօր այսքանը։ Մեկ մարզական լուր լորու մարզկենտրոնում ավարտվել է հանդբոլի հանրապետական առաջնությունը, մարզկենտրոնի թիմը թեև զբաղեցրել է 4-րդ տեղը, բայց մասնագետները նշում են, որ սպորտաձևը մարզում արագ է զարգանում, առաջիկայում պետք է սպասել առավել լավ արդյունքների։ Մանրամասները տեսանյութում։ Ավարտվեց հանդբոլի 2002-2003 թվականների պատանիների Հայաստանի առաջնության եզրափակիչ փուլը։ Այդ տարիքային խմբի առաջնությունը անցկացվում էր 3-րդ անգամ։ Հանդբոլի Հայաստանի ֆեդերացիայի փոխնախագահ Էդուարդ Օհանյանը նշեց, որ առաջնությունից սպասելիքները մեծ էին։ Վերջինս հավելեց նաև, որ առաջնության ամենակարևոր ձեռքբերումն այն էր, որ մրցաշարը անցկացվեց առանց վնասվածքների։ Կան շատ լավ երեխաներ ու սպասելիքը նրանումն է, որ արդեն մարզիչները իրենք իրենց թերությունները տեսան և կարող են աշխատել թերությունները շտկելու։ Առաջնության մասնակցում էին 7 թիմ, որոնցից 4-ը ներկայացնում էին Երևանը, իսկ մեկական թիմեր՝ Վանաձորը, Ալավերդին և Գյումրին։ Եզրափակիչ փուլում առաջին տեղի համար իրար դեմ պայքարում էին Երևանի Շենգավիթ համալիրի մարզադպրոցի թիմը և Երևանի ԽՄՕՄ թիմը։ Առաջին տեղը բնականաբար գրավեց Շենգավիթի համալիր մարզադպրոցը, երկրորդը ԽՄՕՄ, Երևան, այս թիմերը և մասնագիտացված մարզադպրոցի թիմը երրորդ պատվավոր տեղը, 4-րդ տեղումը Վանաձորի թիմը։ Արդյունքում Երևանի Շենգավիթ համալիր մարզադպրոցի թիմը միավորներով առաջ անցնելով հակառակորդից գրավեց առաջին տեղը։ Առաջնության մրցանակային տեղեր գրաված թիմերը պարգևատրվեցին մեդալներով և պատվոգրերով։ Իսկ ինչ վերաբերվում է սպորտաձևի զարգացմանը, ապա Էդուարդ Օհանյանը նշեց, որ տարեստարի հանդբոլը Հայաստանում զարգանում է։ Վերջին 10 տարիների ընթացքում ընդլայնվել է սպորտի աշխարհագրությունը, իր մեջ ներառելով ինչպես ավանդական, այնպես էլ նոր քաղաքներ։ Լոռու մարզում հանդբոլի հավաքականներ կան Վանաձոր, Ալավերդի և Ստեփանավան քաղաքներում։ Եթե ժամանակին կային, ասենք, այս ավանդական քաղաքներ, այսինքն Լոռու մարզում Ալավերդի, Վանաձոր, նրան գումարվեց Ստեփանավանը, Գեղարքունիքի մարզում չկար, ավելացել է Գեղարքունիքի մարզում, Գավառ քաղաքում, Սյունիքի, Գորիս քաղաքում, Կապան քաղաքում արդեն հանդբոլով պարապող երեխաներ կան, եւ բնականաբար Երևանն էլ ուներ դպրոցներ, որոնք դեռ շարունակում են աշխատել ու աշխատում են, ձգտում են հասնել առավելագույնիս։ Ֆեդերացիայի փոխնախագահը նշեց, որ Վանաձորի հանդբոլի թիմը կար ժամանակում ցուցաբերում է առաջադիմություն և թիմից մեծ սպասելիքներ ունեն։ Էդուարդ Օհանյանը նշեց նաև, որ երեխաները նոր են սկսել պարապել, սակայն նրանց մոտ կա պոտենցիալ թե ճիշտ խաղալու և թե ֆիզիկական առումներով։ Վանաձորում հանդբոլը զարգացել է սպորտի հիմնավանդույթներով, որը նպաստում է մարզիկների առաջխաղացմանը։ Այդ պատճառով սպասելիքները շատ շատ են, առավել ևս
ես Վանաձոր քաղաքը դարել է հարազատ ու սենց ասենք քաղաքը հանդբոլային է։ 2008 թվականից Հայաստանի հանդբոլի հավաքականը մասնակցում է միջազգային մրցաշարերի։ Հավաքականը ամռանը մեկնելու է Բուլղարիա, մասնակցելու Եվրոպայի նախընտրական առաջնությանը։ Վաշամադինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Այսքան այս թողարկման համար, շարունակեք դիտել Ֆորտունա, մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։